Մեղրիում ենք, նաև հետ էինք հիշեցիք, որ Հանրային կառավարման կոմիտեում հաստատել ենք Մեղրիի ջրամբարի կարգ։ Այո, այո, Մեղրի ջրամբարի հարց։ Խնդիրը մենակ ջուրն է, ուրիշ բան չկա այդ։ Գիտենք, Մեղրի, ես հենց այդ նկատի ունեմ, այդ որ ասում եմ հողերի ծավալներ մշակենք։ Հիմա եթե մենք ճիշտ տեխնոլոգիաներով մոտենանք, այս լանջերին լրիվ կարելի է այգիներ ունենալ։ Եթե ջուր էլ Ջուր լինի, այնտեղ սա ջուր լինի։ Ասում եմ, այն օրը խորհրդակցության ժամանակ գիտեք ինչ եմ ասում։ Ասում եմ, մինչև մի մենք մտածում ենք, թե գյուղատնտեսության համար բան ա պետք, տենց բարձրորակ հող ա պետք, բայց ես որ գնացի Էռնեկյանենց տեսած այգիները հիմնադրած, տեսա թե որտեղ են իրանք այգի սարքել, քար ու քռի մեջ, եւ պարզվում է եւ որոշակի բանի մշակաբույսերի համար, որոշակի էֆեկտ ստանալու համար հենց այդ կարգի ավազուտ հողերն են, որ բան են։ Եթե ջուր ունենանք, այս ամբողջ բանը կարելի է, էլ չեմ ասում, եկեք, այստեղ շատ կարևոր է, որ բարձրարժեք գյուղ մթերք երբ որ բան անի, որ ծախսը երկարաժամկետում, միջնաժամկետում հետ է։ Այստեղ որ կլիման շատ լավ է, նուռ, օդանարինջ, թուզ, բոլորը բարձրարժեք են ու թանկ։ Եթե կարճ ասեմ, ճանապարհին խոսում էինք, ճանապարհին ավտոբուսի մեջ խոսում ենք, եթերից դուրս, ասում ենք, հա դե Մեղրի այսքան ժամանակ ա գնում ենք, բայց բոլորիս կանխատեսումն էր, որ Մեղրին կենտրոն ա դառնում։ Մեղրին, իհարկե Իրանի սահմանի հետ կապված ինքը տենց չի եղել, որ բան ա եղել, բայց հիմա Մեղրին բառից բուն իմաստով այն որ ասում ենք խաղաղության խաչմերուկ, խաղաղության խաչմերուկ, Մեղրին խաղաղության խաչմերուկի ամենա, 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 ամենա կենտրոնն է։ Եվ ուզում եմ բոլոր մեղրեցիներին ես շնորհակալություն հայտնեմ այն ըմբռնման համար, որովհետև շատ բարդ ճանապարհ ա եղել, շատ բարդ ժամանակաշրջան ա եղել, բայց ես բոլոր մեղրեցիներին, բոլոր հայաստանցիներին իհարկե, բայց այսօր որ Մեղրիում ենք, բոլոր մեղրեցիներին շատ սիրում եմ, շատ գնահատում եմ, շատ հարգում եմ եւ իրանց ըմբռնումը, իրանց ըմբռնումը այս պրոցեսի, որովհետեւ ինձ հետաքրքիր էր, օրինակ, այս տրիպ բան եւ այլն եւ այլն, եւ ինչ պարզ է մեր գործընկերների մարզպետ, համայնքի ղեկավար, բայց նաեւ ուրիշ մարդկանց ծանոթներով, ասում եմ Մեղրիում ինչ, Մեղրիում ինչ, հետո լուրը եկավ կադաստրի կոմիտեից, երբ որ մենք արձանագրեցինք, որ Մեղրիում տների եւ հողամասերի գները սկսել են նվազել, ներողություն, ավելանալ, հասկացանք, որ մարդիկ ամեն ինչ ճիշտ ըմբռնել են։ Շնորհակալ ենք։ Շատ, շատ, շատ լավ։ Էդ էլ եկեք փոխենք, ոչ թե շատ լավ լինելու է, այլ արդեն շատ լավ է։ Շատ լավ է, Այդ շատ լավը արդեն սկսել է։ Պահեք մինչև։ Այդ շատ տեր կանգ, Կարևորը դուք եք չկոտրեք, տեր կանգնենք, տեր կանգնենք, այդ լավը։ Հա ջան։ Ասենք Մեղրիում շենք շինություն անթույլատրելի է սարքել, ասենք ի՞նչն է խնդիրը։ Ինչի անթույլատրելի։ Ասենք հյուսիս հարավի համար արգելք է դրած, արգելք է դրած։ Դե տեսեք, իրա տեխնիկական գոտիները կա։ Այդ կֆիքսվի, արդեն մնացած տարածքներում բան կլինի։ Ես ձեզ ասեմ, իմ կանխատեսումն ինչ է, իմ կանխատեսումն այն է, որ պետք է ներդրողներ հայտնվեն, ովքեր գան այս շենքերի բնակիչների հետ պայմանավորվեն, այս շենքերի տեղերը կառուցեն ավելի մեծ շենքեր, մարդկանց այստեղ, այդ նույն տեղում ավելի լավ բնակարաններ տան, մնացածն էլ վաճառեն։ Էս է ճիշտ մոդելը։ Որտեղ Մեղրին տարածքը ափսոս է, էլի։ Ավելի լավ է ինչքան հնարավոր է մաքսիմալ գյուղատնտեսության համար օգտագործենք, դրա համար շենքերի հարկայնությունը բարձրացնենք, որ հողը, այս քիչ հողը կարենանք գյուղատնտեսության համար օգտագործենք, որովհետև Մեղրիի նուռը, Մեղրիի թուզը, Մեղրիի կառալյոկը, դա շատ թանկ բան է, շատ թանկ բան է։ Մարդիկ, որ նուռը չի վաճառվում, գնում են Մեղրիի նուռ դնում, որ վաճառվի, ճիշտ է։ Իսկ մենք այդ նուռը կարանք տոննաներով արտահանենք ամենաբարձրարժեք շուկաներ, եւ դրա համար Մեղրի հողին պետք է ընդհանրապես ամբողջ հանրապետությունում, բայց Մեղրի հողին պետք է շատ խնայողաբար, եւ մեր նպատակ այն օրը խորհրդակցություն ենք արել։ Այստեղ բոլոր տեղերը, որտեղ հնարավոր է այգի դնել, որտեղ հնարավոր է ծառ դնել, այդտեղ ծառ դնել, բայց դրա համար կա մի պայման՝ ջուր, ջուր, ջուր։ Ջուրը եղավ, կլինի, չեղավ, այդ իրատեսական չի։ Կլինի։ Բարև ձեզ։ Շատ լավ, շատ լավ։ Նա տանձեռոցիկ կտակ։ Ընկերներ, ո՞նց եք, ո՞նց։ Դուք ո՞նց եք։ Լավ, շատ լավ, որ ձեզ տենց լավ տենում եմ, ես էլ եմ լավ, էլի, բարև ձեզ։ Հյուսարավ գնացել ենք, հիմա էլ գնում ենք, որ կամուրջներ, գնանք, այդ կամուրջ են սարքում, բան է, գիտեք տեղը։ Թունելը վերևն է, ներքևը կամուրջ կա, գիտեք տեղը։ Հələ դեմ տարեք ցույց տվեք, հա։ Շամբը, ներքևի, դե նա տեղը ցույց տվեք, տեղը։ Գնացինք։ Գնացին, գնացին։ Մենք ամբողջ օրը հեծանիվներով մտենք։ Բա մի անգամ եկել էի հեծանիվ էի քշում, ուր էիք, չկայիք։ Բա քնում եք, ես առավոտ շուտ վեր։ Այս ստե արենքո, բարև։ Ոնց եք։ Ձեզ չենք նվիրել սրանից, վերցրի։ Էս քեզ, էս քեզ։ Էս, հա, դու ունես, դու ունես։ Ահա, շատ լավ։ Գնացինք։ Շամբը, գնացինք Շամբի կամուրջը տեսնելու։ Դուք չէ՞ք ասում Շամբը։ Շամբա։ Բան խոդացան Շամբա, հա։ Մանկապարտեզ գնացել եմ, չէ։ Շուտ եմ գնացել մանկապարտեզ։ Հա։ Աշխատում է նորմալ մանկապարտեզը։ Այնտեղ պրոբլեմներ կա, լուծվեց այդ պրոբլեմները։ Լավ է, գոհ է, մաման տանը չի ասում, այդ ինչ է շինարարությունը լավը չէր, էս ինչ էր, գոհ է։ Չի ասում, ուրեմն լավ է։ Ասում է, տենց ասացված կա, գիտես, ասում է, վատ նորությունների բացակայությունը արդեն իսկ լավ նորություն է։ Պարոն վարչապետ, դուք գիտեք, որ Առնոն 1 գումարած 1 գումարած 1-ի ենթագիտակցական կրողն է։ Ոնց։ Հարցնում եմ ոնց ես, ասում է լավ եմ, դուք որ եկաք ավելի լավ եղա։ Ասում եմ ինչի՞, ասում է որտեղ մի հոգով դուրս եկա, հիմա հազարով շարունակում եմ ճանաչել։ Բարև ձեզ։ Հա, բարև ձեզ։ Ձեզ մի հարցով ուղղակի սենց չեմ էլի ուզում ընդհանրապես։ Առանձին։ Իմ օգնականն աստեղ ուր է, պարոն Գևորգյան, պարոն Գևորգյան։ Նամակը ձեզ էլ եք ուղարկել։ Պարոն Գևորգյանը իմ օգնականն է, իր հետ խոսեք։ Գնացինք։ Երեխեք դե ճամփեն ցույց տվեք։ Հա, նկարվում ենք։ Ուղիղ իջնենք։ Կամուրջը ցույց են տալիս։ Նկարվում, նկարվում։ Գնացինք։ Ում չեմ բարևել, մի րոպե բարևեմ։ Ում չեմ բարևել։ Բարև։ Եղբայր։ Բարև եղբայր։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Քեզ բարևեցի։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, լավ եք։ Բարի ծառայություն։ Բարի ծառայություն, բարև ձեզ, ոնց եք։ Ինչ տրամադրության, ինչ ալի։ Թոշակ ստանում եք։ Գիտեք, որ ապրիլի 1-ից բարձրանալու է։ Իսկ անկանխիկ առևտուր անում եք։ Այդ մեկը չի։ Եղբայր, արեք 10,000 դրամ էլ մինչև 10,000 դրամ այդտեղից կգա, վատ կլինի։ Վատ չի լինի, բայց դե չեմ նայել։ Քարտով եք, չէ՞ ստանում։ Դե քարտով էլ մի հանեք, փողը։ 3 ամիսը մեկ եմ հանում դրա համար։ Դե կամաց Ես էլ ձև եմ հանում։ կամաց կամաց սովորեք անկանխիկ անել, Այ ինձ որ փողը ավտոմատ հետ է գալիս, դուք էլ ոչ մի բան չունեք։ Ձեռ է տալիս 3 ամիսը մեկ հանեմ դրա համար, ես մի քիչ Ինչի՞։ Այդ ձևապետ։ Հանգամանքներ կան տենց։ Հա։ Շատ լավ։ Շատ լավ։ Ճիշտ են գնում երեխեք։ Ահա, լավ է։ Ստեղ ավարտվում է Մեղրին, թե էլի թաղամասեր կան։ Այո, հալական թաղամաս չկա, բայց հələ կա Մեղրին ավարտելու։ Ագարակ էլ կա։ Գնում եք ագարակ։ Չէ, նկատի ունեմ, եթե մարդկանց չենք հանդիպելու, կարող է բոլորով նստենք ավտոբուս, ավտոբուսով գնանք։ Մենք է։ Հա, ինչ կլինի, բարև ձեզ։ Հա։ Չէ, գա մեզ հետ։ Ա, մի կերպ կտեղավորվենք, ինչ է խանգարում։ Եթե մայրիկը թողի։ Ստեղից ինչքան է մինչև կամուրջ։ Հա։ Այդքան հեռու չի։ Այդքան հեռու չի։ Որ ենք է գնում։ Կամուրջ։ Կամուրջ ենք գնում։ Ինչ։ Ոտով գնանք, թե ավտոբուսով գնանք։ Դե արդեն ավարտվեց։ Թող ավտոբուսները գան մոտենան։ Արե չի ավարտվել, հələ կա։ Ավտոբուսները մոտեցին, ավտոբուսով շարունակենք, մենք այստեղ սպասում։ Բարև ձեզ, էս ի՞նչ տնկիներ եք վաճառում։ Նուռ, կառալոկ։ Հա, էն ա, նուռը։ Կա, առևտուր կա։ Շատ լավ։ Սպասեմ նրան, որտեղ արդեն նեղանում է, էլի բան չկա։ Շատ լավ։ Դե ավտոներին թողենք թող։ Կես-կես են թողնում։ Պարոն Խաչյան, կարելի է ձեզ հետ մի փոքր զրույց Հա, ասեք, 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 եկեք։ Ուրեմն մեր Մեղրին ամենամեծ սահմանամեծ գոտին է կոչվում։ Չէ, նայեք, թուրք, պարսիկ, թուրք, վերևը, Քաջանի վերև թուրք է։ Շատ գիտես ինչի համար եմ ասում, պարզ է։ Ասենք մարդիկ հող ունեն, այդ օգնությունը, որ դուք տալիս եք ժողովրդին, տոներ սարքեն ապրեն։ Մեր այս քաղաքը Կարեն Դեմիրճյանն է քաղաք սարքել։ Առաջ տոմսը 25 կոպեկ էր։ Ինքը սարքեց 50, ժողովրդի մի մասը դժգոհեց, որ ինչու դառավ 50, էլի, Ինչի տոմսը 50 կոպեկ։ Կինոյի։ Կինոյի։ Կինոյի, հա, 25 կոպեկով կինո եք նայում, հետո ասում քաղաք եմ սարքում 50 կոպեկ, ժողովուրդը սկսին մի քիչ վատ է նայել, բայց հետո հարմար են, ասում, սատո մենք քաղաքում ենք ապրում։ Փաստորեն Դեմիրճյանի վախտել է թանկացումներ եղել, մենք չի որ ամենակեզանացել է։ Այ իմացան, իմացեք ուրեմն Դեմիրճյանի ժամանակ Մեղրիում կինոյի տոմսը 25 կոպեկից դառել է 50 կոպեկ, կրկնակի ավելացել է եւ մեծ դժգոհություն է հարուցել բնակչության շրջանում։ Բայց դա պետք է եղել, որպեսզի Մեղրին քաղաքի կարգավիճակ տրվի։ Այո, այո։ Այսօր մենք Բա, երեխեք։ որ Մեղրի բոլորը մտածում են քաղաքը, ոչ թե ասում են գյուղ Մեղրի, հարձակվենք։ Իհարկե, իհարկե։ Իսկ Մեղրի մեր պապերը միշտ են ասել, Մեղրին թոնիր է, ոչ մեկը չի կարա մտնի։ Ով մտնի Մեղրի դուրս գալ չկա, վերջ։ Մի ժամ կլինի, հա։ Մի մեջ չեք թողելու։ Ասացի։ Չէ հալա։ Չէ հալա։ Սպասես մեր մարդկանց բարևենք։ Բարև ձեզ, հարգելի ընկերներ, ո՞նց եք։ Նա ձեր մեքենային նվիրենք սրան։ Լավ եք։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Նա ձեզ նվիրենք սրանից։ Լավ եք, լավ է, ամեն ինչ տրամադրություններդ լավ է։ Կներեք, որ ձեզ բան ենք անում, հետաձգում ենք ձեր ճամփորդությունը։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Նա նվիրենք, Երևան եք գնում։ Լավ եղեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Մի հատ նվիրենք ձեր մեքենային։ Մերսի։ Լավ եք։ Բայց բան ունեմ հարց տալու։ Ասա, եղբայր։ Խնդրում եմ, եթե գալիս եք, Հա։ ուղղակի մեր խնդրանքն է, մեր այս հայոց Ասա, ասա, ասա։ Գոնե մի կողմանի ճանապարհը բաց լինի։ Հա, եղավ, բաց, հենա բացեցին, գնա, ասեցին ու արեցի, տեղում, տեղում։ Ապրեք, մերսի։ Երբևէ Բարով եկեք մեր քաղցր Մեղրին։ Եղավ, եղբայր ջան։ Եղավ։ Հա ջան։ Բարև ձեզ։ Ձեր մեքենային մի հատ նվիրենք սրանից։ Ծավով? Չէ, երկար կլինի ծավով։ Բարև եղբայր, մի հատ նվիրենք ձեզ սրանից։ Գալիս են ավտոբուսները։ Բարև ձեզ։ Մի հատ նվիրենք ձեզ։ Լավ եք։ Լավ եք, տրամադրություն։ Նորմալ, նորմալ։ Լավ եղեք, կներեք, որ մի քիչ զաձերժկա ենք անում ձեզ։ Բարև ձեզ, եղբայր։ Կներեք, որ մի հատ զաձերժկա ենք անում, որպես փոխհատուցում մի հատ նվիրենք դրանից։ Բարև ձեզ, եղբայր, կներեք, որ զաձերժկա ենք անում, որպես փոխհատուցում մի հատ նվիրենք ձեզ դրանից։ Այ, ստեղ տեղ կա, ավտոբուս թող գա։ Եկեք, երեխեք, ստեղ, եկեք։ Ճանապարհից դուրս գան բոլորը։ Երեխեք, ով ավտոբուսով մեզ հետ գալու, եկեք։ Եկեք իմ կողքը, ով որ ավտոբուսով գալիս է։ Միջև որտեղ, Նիկոլ։ Միջև կամուրջ։ Միջև ավտոբուս չնստենք էլ։ 50 մետր մնաց։ Ասում եք 1 կիլոմետր։ Վայ տնաշեններ։ Բարի օր, բարի օր։ Հա, հեսա է։ Հեսա այդ, որ ասում եք կամուրջ, կամուրջ։ Ահա, եկանք, հասանք։ Պարոն Խոջացյան, պարզվեց տեղը մի կիլոմետր է, ահագին կարճ է։ Էս են Երևանի մի կիլոմետրից չի։ Հեսա հասանք։ Երկու ամսից ընտրություններ է լինելու։ Հա? Երկու ամսից ընտրություններ լինելու, հա։ Հա, ում օգտին ես քվեարկելու։ Ձեր։ Գնալու ես ընտրությունների։ Ապրես։ Բայց ո՞նց էր 29% ձեզ են ընտրել։ Հա? 29%-ը քիչ է։ Մեկին է 46։ Քիչ է։ Քիչ է 29, պետք է մեզ 65 ընտրեն։ Բա։ Դե նստենք գնանք։ Էս չէ Խուդացյան։ Հա? Դեպի գետը գնացող հատվածում է։ Բայց լավ էս էլ նայենք։ Լավ էս էլ նայենք, հա։ Հիմա նա տենց մեծ բանա որ գնանք տեսնենք։ Էլի նույն ձև է բան։ Դե էլ չգնանք այնտեղ ուրեմն, ստեց պետք։ Չգնանք։ Էս էլ է մտել։ Ահա, սիրելի հայրենակիցներ, էսա մեր հերթական Մեղրի քաջարանի, հա, Մեղրի Ագարակ քաջարանի 14 կամուրջներից մեկը, բարև եղբայր։ Ոնց եք։ Ստեղ եք աշխատում։ Լավ է գնում գործերը։ Ոչինչ։ Նորմալ աշխատավարձ տալիս են։ Բա ինչ է։ Շատ լավ է, ուրախ։ Ճիշտ ես, ճիշտ ես, կարամ բան ասեմ։ Խելոք է վարվում։ Ահա, հարգելի գործընկերներ, էս էլ մեր հերթական կամուրջը։ Մյուսն էլ ա սենց, պարոն Խուդաց։ Ճանապարհային հանգույց է, պարոն վարչապետ։ Ինքը ընկնում է արդեն գետի մոտ։ Բաժանարար հատվածում է։ Դե սա կամուրջ է, նա ճանապարհային հանգույց կամուրջ։ Այ այսենց մետր-մետր քանդում են։ Հիմա նկատի ունեմ գնանք այնտեղ, թե ամփոփ։ Պարոն գնանք 500 մետր է։ Դե լավ, ստեղից դե ավտոբուս նստենք, մենք ա պիտի պտտվենք։ Ցույց տվիք, ցույց տվիք։ Բայց ավտոբուսը կարող է։ Ողջույն, ողջույն։ Լավ եք։ Շատ լավ է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ահա։ Երեխեք, ով է գալիս։ Ավտոբուսով ով է գալիս։ Նիկո Փաշինյան մինչև որտեղ պիտի գնա։ Մինչև ներքևի կամուրջը։ Բայց կարող է երեխեք հետ դատարկ բանը նստենք, հետևի ավտոբուսը նստենք։ Կտեղավորվենք, դե գնացինք երեխեք։ Քայլեցին, ձեզ չեմ բարևել։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լավ եք։ Ոնց ես։ Դրոշներից մեզ էլ եք։ Ահ, կտամ, իհարկե կտամ։ Էս էլ ձեզ, այ էս էլ ես իմ ձեռով փակցնեմ։ Երեխեք եկեք, եկեք շուտ արեք, շուտ արեք։ Հա? Ագարակ չէ, այսօր ժամանակ չենք ունես։ Ժողովուրդ ջան, Ագարակի ժողովուրդ ներողություն եմ խնդրում, բայց եթե Ագարակ մտնենք, այդ նշանակում է Տղեն միշկի վրա ասում է, խնդրում է, ասում է, ձեռով անում։ Արմեն, Արմեն։ Ինչ ասում։ Ճանապարհ։ Ինչ ասում Արմենը։ Պարոն Փաշինյան մեռնի։ Արմեն, ինչ կա, ինչ ես ասում։ Գնացինք։ Եթե չդադարեցնես։ Հա? Երեխեք, տեղում եք բոլորդ։ Երեխեք, նստեք, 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 նստեք։ Դե լավ, դե մտնում եք էլ հասնենք ստեղ։ Հա, Ագարակ է գնանք։ Գնանք, սպասում են ոնց որ Լավ։ Տեսել են, գրել են, պարոն վարչապետ։ Լավ, դե տենց կգանք, կգանք։ Գալիս ենք։ Եկեք, երեխեք, եկեք։ Եթե չեք տեղավորվում, մեծերը թող գնան հետևի ավտոբուս։ Ահա։ Տեղավորվեցիք։ Երեխեք տեղում եք։ Հələ ով տեղում է, թող ձայն հանի։ Ով տեղում է, թող մի րոպե նտե։ Մեղրի երեխաներ, ուշադիր։ Ով տեղում է, թող մի հատ բարձր ձայն հանի, որ իմանանք տեղում է։ Այ, իմացանք, որ բոլորը տեղում են։ Դե գնացինք ուրեմն։ Գնացինք։ Զանգեք, զանգեք տանը, ասեք, որ մի քիչ կուշանաք, թող չանհանգստանան։ Գնացինք, եղբայր, գնացինք։ Չէ՞։ Չեն տեղավորվել, տեղ չկա։ Դե հետևի ավտոբուսում թող տեղավորվեն։ Բայց մեծերին ղրկենք հետևի ավտոբուսում։ Հա, բա այդ եմ ասում, էլի։ Երեխեքից հետո ավտոբուս նստում են, մի հոգի նստող կետները։ Շատ ավելի լավ, դե շարժում։ Հա ջան։ Մերսի, Ալեքսանյան ջան։ Այս սենց են, է, նայում այ պատգամավորները ազգային ժողովի նախագահի։ Ա, ռեկլամ արեք Coca-Cola-ն։ Ալեքսանյանին եմ ռեկլամ անում։ Coca-Cola-ն ռեկլամի կարիք ունի, ռեկլամ արեք։ Կոլա զրո խմողների դա փակ խմբակ է, էլի։ Երեխեք, դե այ հիմի պատմեք, ինչ կա, ինչ չկա, ոնց է, կեսուր եք գնում ընդհանրապես։ Ա, ձեզ կարկանդակ տվեցին։ Ա։ Առողջապահության նախարար։ Ճանաչում եք։ Այդ որ կարկանդակա հյուրասիրում գիտեք ով է։ Առողջապահության նախարարն է։ Այստեղ է, դուք կուտեք, չէ՞, կարկանդակ։ Ա, տիկին Բայց գայլը չի։ Գայլը չի։ Ահա։ Շատ լավ, հիմա գնում ենք այդ մեծ կամուրջը ճանապարհային հանգույցը նայել։ Որից հետո կգնանք Ագարակ, քանի որ մեր Ագարակի ժողովուրդը, չնայած մենք ներողություն խնդրեցինք, ասցինք, չենք հասցնի, մի նեղացեք, իրանք ասին, չեն նեղանում ենք, քանի որ նեղանում են, գնանք որ չնեղանան։ Գնացինք։ Եկել ենք ստեղ ասե։ Բայց երեխեքը տուն մի հատ թող շասնեն, չէ։ Երեխեքը բոլորը մեզ հետ են, ժողովուրդ ջան, չանհանգստանաք։ Բոլորը մեզ հետ են երեխեքը։ Տիկին Ավանեսյան, ստեղի շինարարությունը, որ խոստացել ենք, ընթանում է։ Հա, հենա, հենա։ Չգիտեմ, ես իմ այցի հետ կապված եք, վերամբարձ կռունկը կանգնացրել, թե չէ։ Այսինքն, էս, հա, էտա։ Էտա։ Էս էլ մեր սահմանապահների հենակետն է։ Հազիվ գտավ իրան։ Թե չէ, ինչի ասած։ Սրա մասին է խոսքը, պարոն Խուդացյան։ Մտի աջ, դու մտի աջ։ Շարունակում ենք Հա։ երեխեքը հետ մեր։ Հա։ Հա։ հիմա ստեղ ձեր համար։ Լավ, լավ։ Պարոն Խուդացյան, դե եկեք որ պատմեք։ Ահա, հիմա պատմեք։ Նորից բարև։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ։ Պատմեք, ստեղ ինչ ա հիմա։ Պարոն Խուդացյան։ Սա հյուսիս-հարավ ճանապարհի ճանապարհային հանգույցն է, Ըստ էության մեկնարկն է, էլի։ Այս կողմից կարելի է ասել մեկնարկն է։ Ինքը մոտավորապես 200 մետր երկարություն է ունենալու։ Դե շինարարության աշխատանքները արդեն կեսը ընթանում են, այստեղ նաև արտադրական պրոցես ունենք, մենք ներքևում կազմակերպության բազան տեսանք, այստեղ շատ բաներ արտադրվում է, բետոնային կոնստրուկցիաների մի մասը արտադրվում է տեղում շինարարական ընկերության կողմից, մյուս մասը արդեն ներմուծվում է։ Առաջիկայում նաև կապերը կտրվեն և մեծ հաշվով կոնստրուկցիոն մասը պատրաստ կլինի։ Շարունակվում է։ Շարունակվում է դեպի այն հատված և այնտեղից էլի կամուրջներով Տեսեք, ես ինչ կառույցն է։ Նախալարված։ Ինչ է։ Նախալարված տրանսպորտային հանգույցի համար նախատեսված, նախալարված այդ օբյեկտն է, պարոն վարչապետ, նախատեսված, ամբողջությամբ գրեթե ավարտական փուլում է, պատրաստ է, մնում է տեղադրենք և բետոնացնենք։ Շատ լավ, շատ լավ։ Եղավ, շնորհակալություն։ Լավ եք, լավ է ամեն ինչ, տրամադրությունը լավ է։ Աշխատանքը որ սենց ծավալի է, արդեն տրամադրությունն էլ լավ պետք է լինի, համապատասխանաբար։ Մորքն էլ ենք արդեն պրծնում։ Էդ ենք, վախենում եմ հարցնեմ, գիտեք, չէ՞։ Լուրջ վախենում եմ հարցնեմ, հիմի գնալու եմ Մագարակ, ժողովուրդը ասելու է, հա, բան խոստացա, կարիք, չարիք, երբ կավարտեք։ Դե իհարկե, դիահերձարանը տենց առանձնապես ուրախ առիթ չի, բայց մյուս կողմից կյանք է, ինչ անես։ Հա, այսինքն չեն կարա հույս ունենանք, որ մահեր չեն լինի, և մարդիկ խնդիր ունեին, որ այդ դեպքերում ստիպված լինեն մինչև Քաջարան գնան, Կապան գնան։ Բանն էլ ենք անում, ներսում էլ, պարոն վարչապետ, մի փոքր աշխատանք ենք անում, որ համակարգչային բան, շերտագրման ապարատ էլ Շատ լավ։ դնելու, որ ավելանա։ Շատ լավ, դե ժողովուրդ, ժամանակ չունենք, գնացինք, շարունակեցինք, գնացինք Ագարակ։ Ստեղ կարանք եթերը ընդհատենք, Ագարակում կվերսկսենք։ Երեխեք, ոստիկանությունը թող ուշադիր լինի, երեխեքը, եթե հանկարծ ինչ-որ Արդեն շարժվեցինք, մենք դեպի հեսա Ագարակ ենք գնալու։ Հա, անջատ։